Փառք Աստծուն, սիրելի եկեղեցի, մեր աղոթքների բաժինն է, բայց մինչ աղոթելը ուզում եմ հիշեցնեմ մեր հայտարարությունների մասին եւ գիտենք, որ ամեն չորեքշաբթի Շերամ 88 հասցեում, Գուսան Շերամի 88 հասցեում ունենք ծառայություն ժամը 18:30, ամեն ուրբաթ օրը ունենք երիտասարդական ծառայություն քաղաք Էջմիածին, Տերյան 900 հասցեում ժամը 16:30, 18:30 կներեք։ Ամեն շաբաթ օրը Գյումրիում ունենք ծառայություն Մովսես Խորենացի 25/2 հասցեում ժամը 12-ին եւ ամեն կիրակի քաղաք Էջմիածնում Տերյան 900 հասցեում ժամը 12:00-ին եւ սիրով հրավիրում ենք բոլորիդ միասին պաշտելու եւ երկրպագելու Աստծուն։ Եւ աղոթելու ենք այսօր, մի առաջարկ ունեմ, որպեսզի այսօր գանք Տիրոջ առաջ գոհունակ սրտով։ Ամեն բանի համար գոհանանք Աստծուց։ Ոչ թե տխրենք, որ ունենք բժշկության կարիք, ունենք ինչ-որ կարիքներ, այ գոհանանք Տիրոջից այն ամենի համար, ինչ ունենք։ Ոչ թե նայենք այն ամենին, ինչը չունենք, այլ հիշենք այն ամենը, ինչը Տերը անում է մեզ համար, այն ամենի համար, ինչ ունենք, եւ ուրախ սրտով ասենք, որ Տեր, շնորհակալ ենք այդ ամենի համար։ Գիտեք, երբեմն բռնացնում եմ ինձ նաև, որ խնդրում եմ Տիրոջից, աղոթում եմ, բայց չեմ թողնում, որպեսզի Տերը գործի։ Եւ խանգարում եմ իմ բնավորությունով, չգիտեմ, ինչ որ սխալ ճանապարհներով ես խանգարում եմ, որ Տերը գործի։ Եկեք ամբողջ սրտով հանձնվենք Տիրոջը եւ թողենք, որ Տերը գործի, որովհետեւ ոչ թե մենք ունենք այդ կարիքները, ոչ թե մտածենք դրա մասին, այլ մտածենք, որ մենք ունենք ամենակարող Աստծուն մեր կյանքում։ Եկեք գանք եւ անկեղծ սրտով, ուրախ սրտով գոհանանք Տիրոջից։ Փառք քեզ, Տեր իմ Աստված։ Շնորհակալ ենք, Տեր, որ կյանք ես տվել մեզ։ Շնորհակալ ենք, Տեր, որ գտել ես մեզ։ Շնորհակալ ենք, Տեր, քո ամեն խոսքի համար։ Շնորհակալ ենք, որ ներում ես մեզ, Տեր։ Շնորհակալ ենք, որ ցույց ես տալիս մեզ քո կամքը, Տեր, եւ զորացնում ես, որպեսզի կատարենք այդ կամքը, Տեր իմ Աստված։ Առանց քեզ չենք կարող, Տեր, եւ խնդրում ենք ամեն բանում քո ներկայությունը, Տեր իմ Աստված։ Շնորհակալ ենք, Տեր, ամեն բանի համար, ինչ ունենք մեր կյանքում, մեր ընտանիքների համար, Տեր, այն բոլոր մարդկանց համար, որ մեր կողքին են, շնորհակալ ենք, Տեր իմ Աստված։ Խնդրում ենք, Տեր, որ տիրես ամեն իրավիճակում, Տեր։ Քեզ ենք հանձնվում ամբողջ հովին, Տեր իմ Աստված։ Եւ թող չլինեն սա միայն խոսքեր, Տեր։ Մեր սիրտը քեզ ենք հանձնում եւ բացում ենք, Տեր, որպեսզի գաս ու բժշկես, Տեր իմ Աստված։ Խնդրում ենք, զորացրու մեզ, որ կատարենք այն խոսքը, որ լսում ենք, Տեր, որ գնանք այն ճանապարհներով, որ դու ես տանում, Տեր։ Քո օգնությունն ենք խնդրում, Տեր, եւ առանց քեզ չենք կարող։ Տեր, խնդրում ենք փոքրիկ Մարիի համար, Սմբատի համար, Տեր, խնդրում ենք, որ քո բժշկարար ձեռքը մեկնես եւ բժշկությունը տանես, Տեր։ Եւ այդ ամենում քո անունը փառավորվի, Տեր իմ Աստված։ Քո կամքն ենք խնդրում, Տեր, եւ որ տիրես ամեն իրավիճակում։ Մենք հավատում ենք, Տեր, որ դու յուրաքանչյուրիս կողքին ես, Տեր, եւ դու գիտես յուրաքանչյուրիս կարիքը, դու գիտես յուրաքանչյուրիս հիվանդությունը, Տեր։ Եւ մենք քո ձեռքերն ենք հանձնում, Տեր իմ Աստված։ Եւ վստահում ենք քեզ, Տեր, ու սպասում ենք քեզ, Տեր։ Խնդրում ենք զորացնես, առաջնորդես ամեն բանում, Տեր իմ Աստված։ Աղոթում ենք, Տեր, մեր հարազատների ապաշխարության համար եւ քո սուրբ ձեռքերն ենք հանձնում, Տեր, իրանց սիրտը, իրանց միտքը, իրանց ճանապարհները, Տեր։ Եւ խնդրում ենք, որ իմաստություն տաս մեզ, Տեր, որպեսզի մեզ նայելով քեզ գտնեն, Տեր իմ Աստված, քեզ ճանաչեն, Տեր։ Շնորհակալ ենք, Տեր իմ Աստված, քո ներկայության համար, Շնորհակալ ենք քո ամեն խոսքի համար, որը բժշկություն է եւ ազատագրություն է, Տեր։ Եւ մենք ուզում ենք, որպեսզի այդ խոսքը կատարող լինենք, Տեր։ Եւ այն ինչ խնդրում ենք, այն ինչ բերում ենք քո առաջ, Տեր, թողենք, որպեսզի տիրես այդտեղ, Տեր իմ Աստված, որովհետեւ դու ես միայն զորավոր Աստվածը եւ դու կարող ես փոխել ամեն բան, Տեր։ Եւ մենք վստահում ենք քեզ, Տեր իմ Աստված, սպասում ենք քեզ, Տեր, սիրում ենք քեզ, Տեր, եւ թող մեր կյանքերում քո անունը մեծարվի ու փառավորվի։ Ողջ փառքը քեզ ենք տալիս։ Աղոթում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։